Հայրենիք, թե ժամանակավոր տուն, ամեն մի հարցունի մեկ պատասխան. Այսօրվա այս ամենածանր ժամանակաշրջանում, թե որ կողմը թեքվել, թե ինչ անել, և Հայաստանն էլ կարելի ասել քնած, թմրած իրավիճակում է, ձեր տրված հարցերին և որոշ բաներ քննարկենք հիմա. Այժմ դիտարկենք այս նկարը և հասկանանք իրականությունը. Հասկանանք նա, որ եթե դուք լինեիք սրանց փոխարեն, Եվրոպայում, երբ որ մի խեղճուկրակ մարդ մի պատիտակ մեզում էր և ոստիկանները նրան բռնեցին, ասելով, որ սա քաղաքակիրթ աշխարհն է և դու գտնվում ես կենտրոնական մասում և նման բան ես կատարում, փորձում էին տանել ոստիկանություն, ես նրանց մոտեցա և ասացի, իսկ եթե այս մարդը գումար չունի և մոտակա վայրերում միայն գումարով կարող է ինքը կատարել իր պահանջները, ապա ինչպես դուք կվարվեիք նրա փոխարեն, եթե նրա փոխարեն դուք լինեիք, և դրանցից մեկը նայելով մյուսին ձեռքին խփեց նրա և շրջվեցին ու հեռացան թողնելով այդ մարդը։ Բայց հիմա իրավիճակը լրիվ այլ է, եթե այս տականքներին մենք քննարկում ենք։ Եվ պատահական վերցրել եմ պատահական այս բոլորին, որպեսի հասկանաք այս ամենը։ Սրանք գողացել են ձեր ունեցվածքը, սրանք սպանել են ձեր երեխաներին, սրանք սկսել են գովաբանել իրենց տերերին և կատարել Հայաստանի ոչնչացումը։ Ապա ինչ եք կարծում, նրանց համար այսօր գերադասել է, որ Հայաստանը դառնա հզոր երկիր և հայերը վերադառնան և իրենց կախարան անեն, թե Հայաստանը վերանա և իրենք էլ այդ միլիարդներով իբր կփախչեն Ռուսաստան։ Իհարկե երկրորդ տարբերակը, որքան է փորձեք մտածել, դա երկրորդ տարբերակն է, ոչ Լևոնին, ոչ Ռոբերտ Սեշ Նիկոլին, նրան ձեռք չի տալիս, որ Հայաստանը ոտքի կանգնի, որ Հայաստան պետություն լինի, քանի որ դրանով արդեն վաղոց բացահայտվել է նրանք ովքեր են, և նրանք պետք է կրեն իրենց մահապատիժը, իսկ այսպիսի տականքների համար մահապատիժ կրելն է ավելի հաճելի, երկիրը փրկվի, թե երկիրը կործանվի, իրենք էլ հանգիստ ապրեն, իհարկե երկիրը կործանվի, իրենք էլ հանգիստ ապրեն։ Եվ այստեղ նաև վերադառնանք նաև այս երեք և սրանց նմանատիպ տականքների, որոնք կատարում են այսօր Նիկոլի Գովկը։ Ինչն է այստեղ ավելի կարևոր։ Նրանք ցանկացածը սրանցից կարող էր հիվանդանալ, հիվանդության պատճառով հեռանալ, և այդ նախորոք տարած ինչ-որ գումարներով գոյատևել իր կյանքը կամ թեգուս Պետրոսը միլիոններ է տանում, հեռանար և այդ միլիոնները վայել էր։ Բայց ոչ, նրանք գնում են նույնպես մինչև վերջ։ Եվ այստեղ սարսափելին ոչ թե Նիկոլն է, այլ Նիկոլի պրոպագանդան, Նիկոլ սիրողները, Նիկոլ գովաբանողները։ Եվ սա Պուտինի ծրագիրը իջեցված է վերևից ներքև։ Եվ այս տականքները և սրանց նմանները, սրանք ավելի սարսափելի են, քան հենց ինքը Նիկոլը։ Եթե սրանք չլինեն,
Ապա Նիկոլի իրենից ոչինչ ներկայացնում։ Սրանք են ձեր ուղեղները լսնում աղբով, որ Նիկոլը Հայաստանի փրկիչ է իրոք հանդիսանում, կամ Նիկոլը իրականում այս խղճուկ տականքը ով է։ Նույնը նաև վերևում նշված այս տականքները։ Աշխարհը հասկացել է, որ Պուտինը լինելով լրտես չի կատարել իրենց հրահանգները և չի կատարում, Պուտինը փորձում է նաև շրջանցել իրենց։ Եվ էստեղ, եթե Պուտինը հաղթանակում է ատոմային զենքով աշխարհում ինչ-որ ժամանակավոր բալանսի է բերում իբր աշխարհը, ապա դա չի նշանակում, որ սրանք կենդանի են մնալու, սրանց անմիջապես է վերացնելու ինքը։ Իսկ եթե Պուտինն է պարտվում, ապա ամերիկացիները սրանց բոլորի տանելու են միջազգային դատարան և կախարան հանեն։ Երկու դեպքում էլ սրանք արդեն կործանված տականքներ են, քանի որ մարդկության միազգի նկատմամբ կատարել են սպիտակ գենոցիդ։ Նույնը սա, և սա լավ հասկանում է, որ ինքը քանի տարեկան է և մի գուցե մի 10 տարի էլ ձգի այդպես ատոմային սպառնալիքով կամ թեկուս ատոմային զենք բաց թողնի մոտակա օրերին, երբ որ Ուկրաինան կհարձակվի իր վրա։ Դրա համար պետք է հասկանալ սրանց և ինչու են սրանք դա կատարում և սրանց վերացնել։ Եթե դուք իմ տված հարցին պատասխանում եք, որ ձերքները սրան չի հասնում, սրան, Նիկոլին ընդհանրապես չի հասնում, բայց ձեր ձերքերը հասնում է սրանց նման տականքներին, մի գուցե չունեք մի քարի կտոր փողոցում հենց գլխներին տակ և սատկացնեք նման ոչիլներին, որպիսի Նիկոլի թևերը և ձեր ատանշները չլծվեն աղբով, և չընդունեք, որ Նիկոլը դա ինքը, դա մի առելի անձնավորություն է, այսօր էլ Եվրոպային կխապի։ Նախորդ ֆիլմում խոսեցի նաև դրա մասին։ Դրա համար, եթե փորձում եք հասկանալ, թե ով է, դուք ձեզ դրեք նրա փոխարեն։ Ամբողջ կյանքում կատարել է մահապատիժներ, մահափորձեր, կողոպտել, ավիրել, այլանդակել երկիրը, ապա նրա համար ինչն է ավելի կարևոր, որպեսզի երկիրը լինի կամ նման բռնապետի ձեռքում և ենթարկվի նրան և ինքն էլ շվշվացնելով ապրի, կամ վերանա այդ երկիրը, որ իր պրոբլեմը վերանա, իր կատարած սրիկայության պրոբլեմը վերանա և ինքն էլ հանգիստ իր վերջի տարիները շնչի։ Նույնն է ես բոլորը, դրա համար հասկացեք իրականությունը։ Այժմ ըստ Պուտինի նոր աշխարհ և ըստ ամերիկացիների, ինչի Ամերիկայի Միացյալ Նահանգների շեշտում էստեղ, կխոսենք ավելի մանրամասն, երբ որ իրականությունը կներկայացնեմ։ Երբ որ առաջին օրերին Պուտինը մտավ Ուկրաինա, Անգլիան այդքան չէր վրդովված, որքան Միացյալ Նահանգները և Եվրոպան, բայց Եվրոպան էլ այդ ժամանակ նաև Պուտինի գործընկերեր համարում իրեն։ Իրականում ինչ էր ցանկանում կատարել Պուտինը։ Ինչպես նշել եմ, կան անձնավորություններ, որոնք և մեր բարձրագույն օրգանին և անգլոսաքսերին ուղարկել են այն ամենը, թե իրականում ինչ է կատարում Պուտինը։ Պուտինը ոչ թե կատարում է անգլացիների հրահանգները, վաճառելով նավթ ու գազը և նրանց տոկոսները ուղարկել Անգլիա, այլև Պուտինը Էրդողանի հետ անցել էր
այնպիսի մի մեծ քննարկման, որով փորձում էր փրկել իր հետևը։ Եվ ոչ միայն փրկել իր հետևը, ստեղծել նոր աշխարհ, որտեղ կլինեին նման թափթփուկները աշխարհի տերը։ Ինչ էր ցանկանում կատարել։ Նախ Էրդողանը մաքրում էր այստեղ։ Եվ երկրորդ հարվածի դեպքում, երբ որ իրենք Էրդողանը այս կողմից, Պուտինը այս կողմից, Ուկրաինա, հետագայում Լեհաստանով այսպես կտրելով հարավսլավական երկրները, Հունաստան և այլն, այսքանը վերցնելով իրենց և միևնույն ժամանակ Պարսկաստանին ստիպելով, նաև Աղվանստան, Պակիստան, այսպես այս ամբողջը միանում էր իրաց։ Երբ որ չինացիք տեսնում էին հաջողություն է կրում Պուտինը, նրանք նույնպես այսպես միանում էին իրենց, և սա ինչ էր արդեն նշանակում, որ եթե իրենք գտնվեն այս մասում կամ այստեղ, ապա անգլոսաքսերի ձեռքերը իրեն չի հասնի և ունեն բուֆերային մեծ զոնա այս մասը պաշտպանելու համար։ Սա էր ամբողջը, ինչը ցանկանում էր կատարել Պուտինը, և ռուսական անուն ազգանունով մեր դեռ Քրիստոսից առաջ իրական հայ է կատարեց իր մարդկության փրկության և հայերիս փրկության համար ամենամեծ քայլը, Պուտին Էրդողան զրույց է մի քանի տեղ, և Սոչիում, և նաև Թուրքմենիայում, և նույն ժամանակ բացատրելով նաև Պյոտր առաջինի ժամանակվանից, ինչի ռուսները միշտ հայերին ոչնչացրել են այստեղ։ Դրան հակակշիռ ամերիկացիները ինչ են որոշել, որին չեն համաձայնվում երկար ժամանակ անգլիացիները։ Թուրքիան բաժանել Հունաստանի, Հայաստանի և Քրդստանի միջև, Ուկրաինայով մոտենալ որքան հնարավոր է Մոսկվային, ոչնչացնել Ռուսաստանը և Ռուսաստանը այսպես բաժանել մասերի։ Բայց քանի որ այսօր աշխարհի տեր անգլոսաքսերը, որոնք իրար մեջ ունեն նաև մեծ տալաձայնություններ, կարող է աշխարհը այլ ձևով ձևավորվել։ Այստեղ ում հետ լինել, լինել ԱՄՆ-ի, Անգլիայի, թե մնալ Ռուսաստանի հետ։ Իհարկե, այստեղ ես շնորհավորում եմ և համաձայն եմ Արաբ Պապյանի հետ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ է պետք ստեղծել միակ դաշնակցային և հակառակ դեպքում նաև Ֆրանսիայի հետ, իսկ ամենակարևորը Միացյալ Նահանգների և ոչ Անգլիայի։ Ինչի համար, ինչ եմ այս ամենը ասում, քանի որ Անգլիայում կարծես քնած իրավիճակ է կամ նրանք վստահ են իրենց ուժերին, բայց ոչ թե նրանք վստահ են իրենց ուժերին, նրանք վստահ են, որ իրենց ցանկացած սխալի դեպքում իրենց օգնության կգան այս երեք, և միևնույն ժամանակ եվրոպական թագավորական երկրները, միևնույն ժամանակ Ֆրանսիան։ Բայց վերջին անգամ տեղի ունենալով 143-ի
անգլիացիների հավաքը, անգլիացիների հավաքի ժամանակ, որը տեղի ունեցել Կանադայում նախորդ ուրբաթ օրը, մեկ շաբաթ առաջ, Ամերիկայի ներկայացուցիչը, որոնք այսօրվա դրությամբ աշխարհում ավելի հզոր են, քան անգլիացիները, և որին համաձայնվել են նաև Կանադան և Ավստրալիան, ի հեճուկս անգլիացիների, ըստ անգլիացիների պետք է Թուրքիան, Ռուսաստանը մնային նույն ձևով, ոչնչացնելով Հայաստան, Մայաստան, ամեն ինչ այստեղ, և նրանք ստեղծեին, նրանք ստանային իրենց վարչատրությունը, թե ինչ կկատարեին սրանք, բայց այս երեքը միավորվելով և լավ հասկանալով կենտրոնական կառավարությանը ստիպել են, որպեսզի գնա իրենց քայլերին, իսկ իրենց քայլերը իրենից ինչ է ներկայացնում, Ուկրաինայի հաղթանակ, նաև Ռուսաստանի որոշ մասի բռնագրավում մոտենալով Մոսկվային, որքան հնարավոր է մոտ, կտրել Կովկասը և Հյուսիս-Կովկասյան հանրապետությունները Ռուսաստանից, միևնույն ժամանակ ստիպել Ղազախստանին և Ղազախստանով մոտենալ Ռուսաստանին, Ղազախստանին հնարավոր է նույնպես քաշեն ՆԱՏՕ-ի կազմի մեջ, միևնույն ժամանակ, ինչպես գիտենք 2002 թվականից, ամերիկացիները Մոնղոլիայում արդեն կատարում են իրենց ներդրումները և ռազմական հզորությունը մեծացնում։ Այսպիսով սրան դնելով թակարդի մեջ, բարոյական և ֆիզիկական մեծ թակարդի մեջ, այդ ձևով ատոմային այս երկրին ոչնչացնեն։ Ճիշտ է, նաև Թուրքիան բաժանել մասերի, ճիշտ է, անգլիացիները 100%-անոց դրան դեմ կանգնեցին, բայց երբ նրանք նաև փաստերով ապացուցեցին, որ ինչ է կատարում, հակառակ դեպքում չի օգնի Ամերիկան Անգլիային, քանի որ ճիշտ է, բոլոր տեղերն էլ բարեկամներն են, բայց բարեկամների մեջ նույնպես կան շահ որոնողներ և կան իրականում մարդիկ, որոնք հասկանում են աշխարհը այսօր, ուր կարող է գնալ, եթե իրենք չկանխեն այս ամենը։ Ահա վերջին ուրբաթ օրը ինչ կատարվեց, և այդ ընթացքում նաև Ամերիկայի ներկայացուցիչները պարզ հասկացնել տվեցին կենտրոնական կառավարությանը, որ պետք է կատարվի սա։ Այստեղ նաև շեշտեմ, որ կենտրոնական կառավարությունից իրենց արդարացումները հայտնելով Կանադայում կատարված այդ հավաքի ժամանակ, 51 հոկեանոց հավաքի ժամանակ, ինչ է տեղի ունեցել։ Նրանք շեշտել են, որ Պուտինը իրենց մարդն է, Էրդողանը իրենց մարդն է, ըստ իրենց պլանների են շարժում։ Ըստ իրենց պլանների, եթե շարժում են, ապա Ուկրաինայի վրա, հատկապես Ղրիմի վրա չպետք է արձակվեր Ռուսաստանը, որին պատասխան չուներ Անգլիան, և միևնույն ժամանակ Սիրիային և 20 թվականին Հայաստանի վրա չպետք է արձակվեր Ռուսաստանը, Ռուսաստանը շեշտում է, և Անգլիային դնելով տուպիկի մեջ, ամերիկյան կողմը ստիպեց, որպեսի աշխարը պետք է գնա այս ուղղությամբ, բայց այստեղ կան նաև մեկ այլ տարբերակ, որը մեզ համար ցանկալի չէ։ Այդ տարբերակը որն է, եթե հայերս մինչև վերջ մնում են քնած իրավիճակում, ապա Հայաստանը տրվում է քրդերին, և քրդերով լցվում մինչև Կուռ Արաքսյանը,
Իզեթե այերես ոտքի են կանգնում, Ամերիկան ցանկացած աշխարհակաղակական պատերազմներ, թե ինչ պայմաններում, նա սեպի պես այստեղ Հայաստանը պահպանում է Հայաստանի ժողովրդի հետ. Ինչի համար այսօր այս ֆիլմը ասացի և անընդհատ ստանալով լուրեր, ոչ բոլոր լուրերի մասին եմ խոսում. Որպեսի վաղը չասեք, որ չենք իմացել, չեք ասել և վեր կացեք այսօր ձեր դիվաններից և դուրս եկեք հրապարակ, դուրս եկեք հրապարակ ոչ թե այն մարդկանց համար, որոնց դուք չեք սիրում, այլ նրա համար, որպեսի աշխարհը տեսնի, որ հայը ոտքի է կանգնել, հայը չի ընդունում ստրկությունը և հայը նույնպես առաջատար աշխարհի մաս է կազմում, ոչ թե ռուս-թուրքական այդ խորդայի։ Հարց է եղել նաև Արա Պապյանի մասին, ով է Արա Պապյանը, բայց ես ոչ միայն Արա Պապյանի, այլ Լև Գարեգինի և Վահեի մասին նույնպես կխոսեմ։ Նորից եմ կրկնում, թե ովքեր են այս մարդիկ, և ես նույնպես շեշտել եմ, որ Գարեգինը հանդիսացել է նաև Սորոսի գրասենյակի փող տնորենը կամ Կանադայից և Միացյալ Նահանգներում է պատրաստվել այս անձնավորությունը Արա Պապյանը կամ Վահեն, ով է ընդհանրապես տեղեկություն չունի, քանի որ ինձ հետաքրքիր էլ չէ, թե այս մարդիկ ով են։ Հետաքրքիր են նա, եթե դուք իրոք ունեք ուժ և կարողություն, ապա միացեք այս մարդկանց, Նիկոլին և Լևոնականներին տապալելուց հետո, սրանց էլ տապալեք, դուք վերցրեք ղեկը ձեր ձեռքերդ, ովքեր ձեզ համարում եք իրական հայ, եթե սրան չեք համարում։ Բայց այստեղ կա միակ տարբերակ, որ այս մարդը լրիվ ծայրի ծայր իր վերջին 20 տարվա կյանքի ընթացքում ուսումնասիրել է տարբեր տիպի նման փաստաթղթեր և համոզված այս մարդը ասում է, որ դա մեր երկրի փաստաթուղթն է։ Լևոնն է շեղտել, բոլորն են շեղտել, այդ մասին ընդհանրապես ոչ միջազգային, ոչ մի տեղ հայ, ոչ մի ղեկավար չի խոսել, բայց այս մարդիկ խոսում են արդեն դրա մասին։ Եվ եթե մենք քննարկում ենք վերնագիրը, այսօրվա իմ հաղորդման, հայրենիք թե ժամանակավոր տուն, եթե դուք ընտրում եք ժամանակավոր տուն, ապա չեք ընտրում, որ Ղարսից մինչև Ստեփանակերտ կարող եք գնալ հանգիստ, քանի որ դա ձեր երկիրն է, միտեղ հանգստանալ, նույնիսկ Սևծովյա ծովի ափին ունենալ նավահանգիստ և այդտեղ գնալ Հայաստանում հանգստանալ, ունենալ մեծ Հայաստան, եթե չեք ցանկանում դա, ապա իրավունքը ձերն է և այստեղ էլ շեշտեցի, թե ձեզ ինչ է սպասում։ Իզեթե մի քիչ ունեք կամքի ուժ, ապա այսօրվա հավաքին Ուկրաինայում է որոշում նաև աշխարհի բախտը, իրականում աշխարհի բախտը։ Եթե մենք վերցնում ենք Բևեռին, ապա Բևեռում եկավ նաև այսպիսի անձնավորություն, և այս մարդիկ այս անձնավորությանը հեռացրեցին նրա համար, քանի որ ինքը լրիվ ռուսական շպիոն է։ Եվ ես ժամանակին տեսնելով սրան և սրա այն կմկմալով կանացի ձայնով զրույցը լսելով, նրա դիմագծերում հայկական ոչինչ չտեսնելով, ես չէի կարողանում հասկանալ իրականում այս մարդում ոնց են Հայաստանում ընդունում, իրականում ով է սա։ Դրա համար կան այս մարդիկ, օրինակ Ալբերտը նույնպես ամբողջ կյանքով և իր գործունեությամբ նվիրված է Հայաստանին, Եղիշը նվիրված է Հայաստանին, ինչ են այսօր փակել Վարուժանին։
Կարկանություն չլինի ասելը, միգուցե Վարուժանի խելքը այդ ժամանակ սերժիկանները կերել են, որ կարող է գրավել և հեղափոխություն կատարել։ Ես սա չեմ, քանի որ ես դատավոր չեմ, ես սա չեմ կարող 100%-անոց ասել, թե այսպես է եղել։ Բայց որ Սերժը այս մարդկանց օգտագործել է, որից հետո իրոք օգտագործում են Նիկոլին, դա փաստ է, որ այդտեղ Սերժը փորձում էր փրկել իր հետևը։ Եվ այսօր նորից փակել է այս անձնավորությանը։ Իսկ եթե այս մարդիկ այսօր ոտքի են կանգնել, թեկուզ համարեն, որ սրանք Լևոնի մարդիկն են, և եթե Լևոնը եկել է այսօր խելքի հասկանալով, որ և իր և Հայաստանի փրկությունը դա Բևեռի մեջ է և անգլիացիների հետ ունենալ դաշինք, ապա նաև ողջունում եմ Լևոնին, թե պետ Լևոնը հանդիսանում է բոլոր ժամանակների թեկուս միայն ինձ համար ամենամեծ թշնամին, քանի որ նա ոչնչացրել է բոլորիս կյանքի 30 տարիներից ավելի։ Բայց հայրենիքը հողը ավելի թանկ լինելով, եթե այս մարդիկ, կրկնում եմ, նույնիսկ Լևոնի մարդիկն են, որոնք փորձում են շրջանցել Պուտինին և փրկել Հայաստանը, ապա ամեն մի հայ պարտավոր է միանալ այս անձնավորություններին, և այսօր Ուկրաինայի փրկության համար նրանց հանդրահավաքին, քանի որ Ուկրաինայում որոշում է աշխարհի բախտը։ Ինչպես նշեցի, եթե Պուտինը կարողանում է Ուկրաինան ոչնչացնել, որից հետո հարձակում է եվրոպական հին սոցերկրների վրա, և Էրդողանի հետ էսպես կատրում են այս ամենը էսպես, ապա իմացեք, որ սա հայ ազգի վերջն է և միևնույն ժամանակ քաղաքակրթության վերջ։ Սա լավ հասկացել են, ինչպես նշում եմ, մեր հայրենակցի ուղարկած կոնկրետ և 100%-անոց փաստերով, իրական փաստերով, ոչ թե կոպիաներով, իրական փաստերով հաղորդագրությունը, և Ամերիկան այսօր հասկացել է, թե իրականում ինչ է կատարվում։ Եվ ձեզ ինչ է թվում, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը պետք է գնար Սանգեզուր, կամ Ամերիկայի պոչը բռնած Ֆրանսիան, որը 3-4 երկիրն է աշխարում, նույնպես ասեր, որ մենք միշտ հայ ժողովրդի հետ ենք, սա մեզ մեսիջ էր, ոչ, սա մեսիջ էր նրան, որ էստեղ պատը դրված է և պատը պետք է հյուսիսային Կովկասի երկրներ, նույնպես խորանա, և սա է ձերը, այսքանն է լինելու ձերը, ոչ ավելին։ Ինձ թվում է հասկացաք, և ավելին չփորձեմ ասել նրանց չորժամյա այդ կարելի ասել նույնիսկ իրար հայոյելու աստիճանի արդեն հասած սրույցը և պայմանավորվածությունը, միայն ասեմ, որ աշխարհի տերերը եկել են այն համաձայնությամբ, որ ոչնչացնեն Պուտինյան Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան, Պակիստանը, Չինաստանին դարձնեն ՉՄՕ, և ամենակարևորը, Հայաստանի տարածությունը երբեք թուրքա-ռուսական չի լինելու, կամ լինելու է քրդական, կամ հայկական, եթե դուք ոտքի կանգնեք։ Իսկ առանց հայրենիք, թե ոստիկանը, թե սերժականը, թե նիկոլականը, թե դիվանք շողները, դա միևնույնն է, թե ոչ ոք եք աշխարհում գնչուներ եք։ Այսքանը։